Թուրքիայի պահանջով Ալիևը հրամանատարությունից ազատել է Ադրբեջանի պաշտպանության նախարարին։ Ռուսական Վորգնոս նախագծի Telegram ալիքը հայտնում է, որ Թուրքիան Ռուսաստանի հետ ունեցած կապերի համար հրամանատարությունից ազատել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովին։ Ինչպես հաղորդում է Armen Press-ը, նշվում է, որ այս մասին հայտնել է Վորգնոսի աղբյուրները Ստամբուլից։ Նախագծի ստացած տվյալների համաձայն Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը փաստացի ազատված է զինված ուժերի հրամանատարությունից։ Իսկ ինչի պատճառը նրա ունեցած սերտ կապերն են ռուս գեներալների հետ։ Նշվում է, որ Հասանովը 1980 թվականին ավարտել է Բաքվի ընդհանուր ռազմական հրամանատարական ուսումնարանը և մինչև 1985 թվականը ծառայել է Գերմանիայում տեղակայված խորհրդային զորքերի կազմում։ Իսկ Գերմանիայից խորհրդային զորքերի դուրսբերումից հետո մինչև 1993 թվականը ծառայությունը շարունակել է Սիբիրյան ռազմական շրջանում։ Բնական է, որ ռուս գործընկերների հետ նրա կապերը մնացել են։ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Սանդիկովի հետ կապված սկանդալից հետո թուրքական հատուկ ծառայությունները Ալիևից պահանջել են մարտական գործողությունները ղեկավարելուց ազատել բոլոր գեներալներին, որոնք ռուսական կրթություն ունեն։ Վորգնոզի Ստամբուլի աղբյուրների տվյալներով Ալիևը կատարել է այդ պահանջը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը այս պահին հասանելիություն չունի ռազմաճակատում տիրող ռեալ իրավիճակին, ինչպես նաև կորցրել է հասանելիությունը որոշումներ կայացնելու բոլոր մեխանիզմներին։ Գրում է նախագծի Telegram-ի ալիքը։ Նյութի աղբյուր լրագիր էյը։ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը իր Facebook-յան էջում գրել է. «Սիրելի հայրենակիցներ, այսօր ուշագրավ հայտարարություն է արել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, նշելով, որ տարածաշրջան տեղափոխված ահաբեկիչների թիվը մոտենում է 2000-ի։ Պարոն Լավրովին ուզում եմ վստահեցնել, որ հակահաբեկչական պայքարի ընթացքում մեզ հաջողվել է ոչնչացնել այդ ահաբեկիչների կեսից ավելին, զոհվել և վիրավորվել են, իսկ առաջիկայում ավելի վճարական պայքար ենք մղելու ողջ մնացածներին ամբողջությամբ վերացնելու ուղղությամբ։ Ի դեպ, այդ ահաբեկչական խմբավորումներին մարտերի ընթացքում ադրբեջանական ստորաբաժանումները ուղարկում են արջևից, թիկունքից զենքի ուժով վերահսկում նրանց շարժերը, նահանջի պարագայում, կրակում։ Սա մեր վերջին պատերազմն է և կրվելու ենք մինչև վերջ։ Հետգրություն. Այս տեղեկատվությունը սիրիացի օգտատերերի շրջանում տարածել է խրախուսելի, քանի որ Արցախի խաղաղասեր բնակչության դեմ կռվող ահաբեկիչների հարազատները պարտավոր են իմանալ ճշմարտությունը։ Ին որոշ գործընկերներ խաչը թաքցնելով դոլարների ու թուրքական լիրայի մեջ սատարում են հայ ժողովրդի ցեղասպանությունը՝ Վիտալի Միլոնով։ Ավելի ու ավելի հաճախ են թուրքական ավիացիան, թուրքական և ադրբեջանական զինված ուժերը հարվածներ հասցնում Հայաստանի տարածքի ուղղությամբ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը։ Այսօր Միլոնովը, հիշեցնենք, հայտնել էր, որ Արցախ այցելելու համար սոցցանցերում ադրբեջանցիները սպառնում են իրեն և իր ընտանիքին։ «Ես Հայաստան գնում եմ ոչ նրա համար, որ որևէ հետաքրքրություն ունեմ. Տխրությամբ տեսնում եմ գործընկերների, որոնք հիմա աչքերը փակելով, խաչը թաքցնելով դոլարների ու թուրքական լիրայի թղթադրամների մեջ սատարում են Էրդողանին և հայ ժողովրդի ցեղասպանությունը. Ամաչում եմ նման մարդկանց համար», ասել է Միլոնովը։ Պատգամավորը հայտարարել է, որ Ռուսաստանի բնակիչների մեծ մասը խաղաղություն են ուզում տարածաշրջանում։ «Մենք պատերազմ չենք ուզում, մենք ադրբեջանցիների հանդեպ որևէ ագրեսիա չունենք, բայց ադրբեջանի քաղաքացիները, որոնք Ռուսաստանի Դաշնության քաղաքացի են դարձել, ինձ միլիոնավոր սպառնալիքներ են ուղարկում. Ուզում եմ հիշեցնել, որ մեր երկրի նախագահը ղեկավարությունը հանդես է գալիս տարածաշրջանում խաղաղության օգտին», հավելել է Միլոնովը։ Նյութի աղբյուր Ֆակտոր AM։ Ռուսաստանը վաղ թե ուշ պարտավոր է պաշտպանել Հայաստանին և Արցախին։ Վլադիմիր Լեպեխին։ Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախկին պատգամավոր Վլադիմիր Լեպեխինը վստահ է, որ Ռուսաստանը պարտավոր է վաղ թե ուշ պաշտպանել Հայաստանին և Արցախին։ Հակառակ դեպքում մոտ ապագայում կարող է Ռուսաստանից գրեթե ոչինչ չմնալ։ Ռուսաստանը վաղ թե ուշ պարտավոր է պաշտպանել Հայաստանին և Արցախին, այս մասին Լեպեխինը գրել է Rusnext կայքում հրապարակված իր հոդվածում։ Ռուս քաղաքական գործիչը նշել է, որ ղարաբաղյան հակամարտությունը այլևս դադարել է զուտ տեղային խնդիր լինելուց։
Արդեն պարզ է, որ Ղարաբաղում ռազմական հակամարտությունը լոկալ բնույթ չի գրում։ Տարածաշրջանում մեծ աշխարհակաղակական խաղ է սկսվել եւ կապված այն իրադարձությունների հետ, որոնք այսօր տեղի են ունենում Բելարուսում, Ուկրաինայում, Մոլդովիայում, Կենտրոնական Ասիայի երկրներում, Վրաստանում, իսկ վաղը լիովին իրենց կդրսևորեն անմիջապես Ռուսաստանի Դաշնության տարածքում, գրել է Լեպեխինը։ Քաղաքական գործիչը հանդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում Թուրքիայի ներգրավվածությանը, նշելով, որ այդ պետությունը Ռուսաստանի Դաշնության սահմանների հարևանությամբ ահաբեկչական գործողություններ իրականացնելու նպատակները հետապնդում։ Ըստ որոշ տվյալների, օրերս Թուրքիան ձեռնամուխ է եղել Լեռնային Ղարաբաղում կրվող հարվածային զորքերի վերախմբավորմանը Թուրանական բանակի մեջ։ Ներքին աղբյուրը հայտնում է, որ Թուրանական բանակի շրջանակներում ստեղծվել է հատուկ խումբ, որը մասնակիտանում է հյուսիսային ուղղությամբ մարտական գործողությունների վարման նոր տակտիկական հնարքների մշակման մեջ։ Դրա գլխավոր նպատակը այս փուլում գաղտնի գործողությունների իրականացումն է Ռուսաստանի Դաշնության սահմանների անմիջական հարևանությամբ, որոնք ենթադրում են ահաբեկչական գործողությունների և բնապահպանական աղետների կազմակերպում Ռուսաստանի և նրա ռազմավարական դաշնակիցների, այդ թվում Հայաստանի զինված ուժերի տեղաշարժի մոնիթորինգ, ինչպես նաև կողմնակիցների հավաքագրում, նշել է Վլադիմիր Լեպեխինը։ Պետդումայի նախկին պատգամավորը այս հանգամանքները հաշվի առնելով ընդգծել է, որ Ռուսաստանը պարտավոր է պաշտպանել Հայաստանն ու Արցախը, այլապես վտանգից խուսափելը անհնար կլինի։ Արցախի ղեկավարի եւ Հայաստանի վարչապետի Ռուսաստանի նախագահին ուղված համատեղ գործողությունների անհրաժեշտության մասին հայտարարությունները միանգամայն բավարար են, որպեսզի կողմերի հաշտեցման անհրաժեշտության մասին խոսքերից անցում կատարվի տարածաշրջանում կարգ ու կանոն հաստատելու կոնկրետ գործողությունների, գրել է քաղաքական գործիչը։ Նյութի աղբյուր առաջին AM։Աստրիան կճանաչի Արցախը, այլապես կուրցի խոսքերը գրոշի արժեք էլ չունեն։ Ավստրիայի կանցլերը Սեբաստիան Կուրցը Թվիտերյան պատասխան գրառումով արձագանքել է Հայաստանի վարչապետի ցավակցությունը, որ Նիկոլ Փաշինյանը հղել էր Վիեննայում տեղ ունեցած ահաբեկչությունների առիթով։ Հայաստանի վարչապետը նշել էր, որ Հայաստան ու Արցախ արդեն մեկ ամսից ավելի կրվում են թուրք-ադրբեջանական ահաբեկչական տանդեմի դեմ։ Արցախի դեմ ահաբեկչական գրոհից հետո իր հարցազրույցներում Հայաստանի վարչապետը բավականին թափանցին կերպով կոչեր անում քաղաքակիրթ աշխարհին կանգնել Արցախի պաշտպանության դիրքում, որովհետև այնտեղ չկանգնեցնելով ահաբեկիչներին, Եվրոպան նրանց ստանալու է Վիեննայի մատույցներում։ Դժբախտաբար դա չուշացավ։ Սեբաստիան Կուրցը շնորհակալություն հայտելով Հայաստանի վարչապետին ծանր պահին զորակցության համար նշել է, որ միասին կպաշտպանեն բաց հասարակության ու ժողովրդավարության արժեքները։ Ավստրիայի կանցլերի պատասխանը անշուշտ կարևոր է, բայց իր հերթին առաջացնում է հարց. իսկ ինչպե՞ս։ Ինչպե՞ս է Ավստրիան օրինակ պատկերացնում այդ արժեքների միասին պաշտպանությունը։ Ինչ միջոցներով, ինչ գործիքակազմով կամ ինչ տրամաբանությամբ։ Սա շատ կարևոր է, որովհետև ահաբեկիչները ոչ միայն Կուրցի Թվիտերյան գրառումը չեն կարդում, այլև գործնականում իհարկե խորապես թքած ունեն որևէ եվրոպացի պաշտոնյայի Թվիտերյան գրառման վրա։ Առավելևս, որի տարբերություն եվրոպացի առաջնորդների, ահաբեկիչների առաջնորդները գործի մարդիկ են։ Այո, ողբերգական, անմարդկային, հակամարդկային ու քաղաքակրթական գործի, բայց այդ գործում նրանց կանգնեցնելու համար պետք է պատասխան գործ։ Գործ, որը Թվիտերում կամ սոցցանցերում չէ, այլ կոնկրետ քաղաքական որոշումներում։ Ըստ այդեմ, եթե Սեբաստիան Կուրցը պատրաստ է միասին պաշտպանել քաղաքակրթական արժեքները, ապա թերևս պետք է պատրաստ լինի ճանաչել այդ քաղաքակրթության առաջնագծում կանգնած Արցախի ինքնորոշումը։ Պատրաստ է Ավստրիան անել այդ քայլը, եթե պատրաստ չէ դրան, ապա նշանակում է, որ պատրաստ չէ ոչինչի, և միասին պաշտպանության մասին հայտարարությունները ունեն գրոշի արժեք, որի համար շատ թանկ են վճարում եվրոպացիները իրենց քաղաքներում։ Նյութի աղբյուր առաջին AM։